Hacemos frenos, hacemos transmisiones, hacemos todo lo que se ocupe de reparar los vehículos. Puedes preguntar por Samuel a la área 818-7678-001. Welcome to Best Valley Auto Mechanic Shop. 24-hour service, Monday to Sunday, 7 days a week. We offer full brake jobs, charger jobs, transmission service, tow truck service, you name it. Ask for Sam, 818-767-8001, and they'll take care of you. Բարև ձեզ, սիրելի դիտողներ, սիրելի հետևորդներ, ANN-ի YouTube կանալիքի եթերում դուք դիտում եք 30 րոպե ծրագիրը, ես Արթուր Սահակյանն եմ և առաջիկա 30 գումարած րոպեների ընթացքում մենք խոսելու ենք այն իրավիճակի մասին, որը ստեղծվել է Միացյալ Նահանգներում այս օրերին, արդեն մեկ շաբաթ շարունակվում է, ուղղակի հիշեցնեմ, որ ամեն ինչ սկսվեց այն պահից, երբ որ Մինեապոլիսի ոստիկաններից մեկը խեղդամահ արեց, ամենայնպես այդպես է ուրեմն հասվում, Աֆրոամերիկացի մի երիտասարդի Ջորջ Ֆլոյդ առնով, որին հետևեցին համընդհանուր հանդրահավաքները, ցույցերը, երթերը, որոնք հետագայում վերածվեցին նաև բռնությունների և նաև ուրեմն թալանի, և վերջին երկու օրերի ընթացքում կարծես թե դադարել է, բայց ցույցերը չեն դադարում, և արդեն իսկ այսպես երևում են քաղաքական երանգներ, ինչ է այն իրականում նշանակում, ովքեր են կանգնած այս ամենի ընթացքում, շատերն են վերլուծում, հատ մեր հայրենակիցների մեջ էլ կան շատերը վերլուծում են, սակայն ամեն ինչ չէ, որ ասվում է, ամբողջ ճշմարտությունը չի ասվում, և այստեղ երկու կարծիք լինել չի կարող, կամ թաքցնում են, կամ էլ այլ քաղաքական խնդիրներ են լուծում։ Հիմա մենք կփորձենք ավելի ընդհանուր և խորը վերլուծել, թե ինչ է իրականում տեղի ունենում և ինչու, և ովքեր են փորձում օգտվել այս իրավիճակից։ Այսօրվա իմ զրուցակիցներն են Պետրոս Աճյանը, մեր համայնքային ակտիվիստ, և մեր օպերատոր վիդեոթղթակից Ամշավան Շահնազարյանը, բարի երեկո պարոնակ, և շատ շնորհակալություն։ Ուրեմն Ամշավան, ասեմ, որ սկսենք երևի, պարոն Աճյան, Ամշավան թող փոքրիչ նկարագրի, որտեղ առաջին օրվանից ինքը առաջի գծում էր, երբ որ սկսեցին ցույցերը, ինքը միանգամից կամերան վերցրեց ու վազեց դեպի դաունթաուն, որտեղ դեռ մենք չգիտեինք ինչ է կատարվում, և հայտնվեց այն գիզագետում, որտեղ ջարդուփշուր էին անում Starbucks-ը, առաջինը սկսեցին դեռ ոստիկանության մեքենա այրեցին, և ամբողջը մենք ուղիղ եթերում հերարցակել ենք։ Նախ կուզեի իմանալ, ինչ կատարվեց, ինչպես կատարվեց, ոստիկանությունը պատրաստ էր, թե պատրաստ չէր, ինչ կոտպավորությամբ ինչ խմբեր կային այնտեղ եւ այլն։ Խնդրեմ։ Անշուշտ առաջի օրը, որ ցույցը անցնում էր դաունթաունում, ոստիկանությունը կարծում էր, որ հանգիստ կեղնի բողոք, մարդիկ դաունթաունից կշարժվեն Սիթի Հոլ, այնտեղ կշարունակվի և կցրվի։ Ոստիկանությունը ասաց, թե պատրաստ չէր, որ կսկսվեն բախտներ, ցույցը սկզբից կրում էր խաղաղ բույթ, առաջի օրվա ցույցը շատ մեծ ունի տարբերություն մնացած օրերի ցույցերի հետ։ Նախարաջինը, որ առաջի օրվա ցույցը դա ուղղված էր ոստիկանների դեմ, որ ոստիկանները ռին մեղադրում են ռասիզմի,
մեջ ծայրահեղության մեջ, որ ձերբակալության ժամանակ շատ խիզև են ձերբակալում, բոլոր մեղադրանքները ցուցարարների գնում էր ոստիկաններին։ Եվ այժմ էին ոստիկանության մեքենաներ։ Այո, սկզբից գրաֆիտիներ էին, երբ Սիթի Հոլից մարդիկ շարժվեցին արդեն դեպի հետ, արդեն սկսվավ բախումները, արդեն այրում էին ոստիկանական մեքենաները եւ ոստիկանները չէին հասցնում փողոցից այն փողոց հասնել։ Պատրաստ չէին։ Պատրաստ չէին ոչ մի բանով։ Իսկ տեսեք, կային խաղաղ ցուցարարներ եւ կային նաեւ հետեւից, այսինքն այն քո կադրերին, երբ որ ես հետեւում էի, կարծես թե առաջի գծում խաղաղ մարդիկ էին, բայց հետեւից պայթյուններ էին հնչում։ Դա ինչ էր, առանձին խմբեր էին արդյոք, թե կազմակերպված էին տպավորությունը, ոնց որ բազմաթիվ ցույցեր նկարել եմ, ասեմ ձեզ, որ խաղաղ ցուցակար 5 խումբ մարդիկ, 5 խումբ, 5 խումբ, առաջի խումբը դա խաղաղ ցուցարարներն էին, երկրորդ խումբը դա այսպես կոչված Los Angeles ներկայացուցիչներն էին, երրորդ խումբը դա Black Lives Matter-ն էր, չորրորդ խումբը դա հասարակ մարդիկ էին, որ անցնում էին, կանգնում էին, նայում էին, եւ կար 5-րդ խումբը, դա կազմակերպված մեքենաներով, մասկերով, զինված չակուչներով մարդիկն էին, որ պատրաստվում էին թալանների։ Այդ մարդիկ եկել էին հատուկ նպատակով այդ ցույցերին, եւ դա այսքան կապ տեսնում էր այդ խմբերի միջև, թե սկզբից առաջի օրը ոչ, բայց հաջորդ օրերին արդեն նկատվում էր կապը, նկատվում էր կապը։ Նաև ասեմ, սիրելի դիտողներ, որ Անուշավանը մի երկու տեսարանում հայտնվել էր, մի կողմի ուրեմն փոքրիկ, այսպես միջանցքի էր, Ալի, հա, այդպես է կոչվում, մի կողմում ուրեմն նացիոնալ գվարդիաներ, ազգային գվարդիաներ զինված մինչև ատամները, մյուս կողմում այդ կրիմինալներ, այդպես կարող, ովքեր որ կրակում էին, եւ Անուշավանը մենակ հայտնվել էր այդ երկուսի արանքում, ուզում էր դուրս գալ ու չէր կարողում, թաքնվել էր մեքենայի մեջ։ Շատ շնորհակալություն իմ կոլեգաներին CNN-ից այդ օրերին ներառվել է անպաստորը։ Այո, աշխատ։ Լրագրողական սոլիդարնեստ էր, ոնց որ բոլորս բոլորին աջակցում էին, ասեմ ձեր, որ երկրորդ օրվանից ոստիկանները օգտագործում էին արդեն տակտիկա, ցուցարարներին բաժանում էին տարբեր փողոցներով, բլոկ էին անում եւ սկսում էին ձերբակալել։ Առաջի օրը ոստիկանները պատրաստ չէին, երբ ցույցը շարժվեց Convention Center դեպի գոմ, ոստիկանները ամեն ուժերը քցեցին դեպի Convention Center, որ չթողնեն Convention Center-ը ավերվի, բայց կես փողոց այսը կոմ ոստիկանները տեսնում էին, ոնց են վարում իրենց մեքենաները եւ չէին կարող գալ, որ դա կանխարգել։ Նաև ասեմ, որ այդ արցունքաբեր գազը օգտագործեցին, նաև արցունքի նկատմամբ։ Բոլորը ներառողներն են, արցունքն եք նաև ասում։ Այո, դուժեցին։ Դուժեցին բոլոր, նաև մեր գործընկերը։ Շնորհակալություն ենք ընթացքում կզրուցենք, պարոն Հաճյան, ուզում եմ ձեզ հարցնել, թե ըստ ձեզ ինչ տեղի ունեցավ եւ արդյոք սա այդ 5 խմբեր կան, այսինքն արդյոք ասեց իմ կարծիքով 3 խմբեր կային, մասնավորապես ուրեմն կային պատահական մարդիկ, օրինակ ես էլ կարող եի գնալ այնտեղ եւ արդարություն պահանջել, եւ ոչ միայն շատերը նաեւ արդարություն էին պահանջում, ոչ միայն ռասիզմի հետ կապված, այլ նաեւ ասենք ինքամ ինոկուալիվի, այսինքն այսօրվա վիճակը, կորոնավիրուս աշխատանքում են մարդիկ եւ այլն, բազմաթիվ անարդարությունների դեմ էին պայքարում պատահական մարդիկ, պարզապես իրենց ձայնն էին բարձրացնում երկրում տեղ-տիրով եւ ընդհանրապես աշխարհում տեղ-տիրող անարդարությունների մասին։ Կային մարդիկ, որոնք կազմակերպված երկու կազմակերպություններ էին ներկայացնում, Black Lives Matter, որը թարգմանաբար նշանակում է սև կյանքերը կարևոր են, այսինքն նկատի ունեն աֆրոամերիկացներին, եւ Antifa կազմակերպությունը։ Ես հետո այսպես փորձեցի որոշակի հետազոտություն անել օնլայն եւ պարզվեց, որ երկուսն էլ ֆինանսավորում են ստանում Սորոսի գրասենյակների հիմնադրամների կողմից, և նրանք հայտնի դարձան դեռևս տարիներ առաջ, մի քանի տարի առաջ դարձյալ եւս մեկ ուրեմն Սևամորթի սպանություններ եղել այդ ժամանակ, եւ անարխիստ այդպես խմբերի տպավորություն էին թողում ամեն դեպքում, եւ կար երրորդ մասը, դա խաժամուժներ, որը ջարդում փշում ավիրում եւ
հալանում էին խանութները, որոնք իմ տպավորության բառուցից օգտվում էին այդ իրավիճակից, քանի որ ոստիկանությունը զբաղված է։ Հիմա դուք կապ տեսնում եք այդ երեքի միջև, թե դրանք այսպես տարերայնորեն գործող խմբեր էին։ Սա գազմագերված հեղաշրջում է, հեղափոխություն է դեմոկրատիկլի ընդրված նախագահիտեմ, շատ բարձ ասեմ, Թրամփիդեմ, այո, մասնավոր Թրամփիդեմ, որովհետև նախագահն է, որ ուզեգոր երկիրը լավացնել, թեպետև աստչապ սուտ բաներ լսվեն, սուտ սուտախոսություններ կխոսվի, որ ռեյսիստ է, այս է, ամայր է, առանց տվյալներու մարդիկ կխոսին ալ իրա, և առանց տվյալներու այդ accusation-ները կնեն, մանավանդ լիբրալները, մանավանդ cultural marxist-ները, որոնք Frankfurt School-ի ուսումնասիրած անձնավորություններն են, որոնք կպատկանին իսկապես գլոբալիստների ուժերուն, նոր աշխարհի կառավարության ուժերուն, շատ պարզ, և եթե կուզենք ասիկակիտնալ իրար այդ գաբունին, այո, առաջի օրը, երբ որ նախագահ Թրամփը առաջ որ ընդրվի, եկավ, պետք է լսենք ինչ ասավ, ինքը բիզնեսմեն էր, բեկչուն էր ընդրվելու, բեկչուն էր նախագահ լալու, տրիլիոնալները, բեկչուն էին այս, ոչ դանչանքը, ոչ ապանը, բայց վերջի վերջո իր խոսքն էր, պիտի ամերիկան գրեյթն են նորեն, ամերիկան օկուպայ եղած է երկար տարիներ, սա այդ ամերիկան չէ, որ ամերիկայի նախահայրերը հիմնած են, սա այդ ամերիկան չէ, ամերիկան նախևառաջսեմ օկուպայ եղած է գլոբալիստներով, բանկերներով, իլիտներով, 13 սատանայաբաշ ընտանիքներով, Federal Reserve-ով, Federal Reserve-ը ամերիկայի տրամը չէ, անձնական տրամ է, ընտանիքի կոմպանիա, կենտրոնական բանկը, IRS-ով, ասենք, այո, չի պատկանում միացան, սրանք բոլորը ժողովրդին չի պատկանել, առաջինը, երկրորդը, եւ որ մենք լավ գսերդենք, կտեսնանք ամերիկայի փանդերը, մարդու այս նախագահին գսեմ, որ ռեյսիստ է, բայց ինքը այս փանդերը չի սարկեց, ինքը այս ռեյսիզմը չի սարկեց, հիշենք, որ նախագահ Թրամփը սևամորդներու, քոլեջներու ֆանդինգներ էր երկար տարիներ, Ջեսի Ջեքսոնին մեծ քննադատիր արել էր, որ սևամորդներու օգտակար դարձել է, սրանք ամենը, եւ ինքը բավական սևամորդներուն օգներ է, առաջ որ նույնիսկ ընդրվի, նոր չէ ասում, սևամորդ ներկայացուցիչը Ջեսի Ջեքսոնը, նկարներն ական կամ ուրիշ մենձեր, որոնք իրեն հետ նկարներ արել են, եւ իրեն քննադատիրներ դվեր են, որով այս չափ օգնած է սևամորդներու community-ին, եթե մենք այսօր գրեսենք մնացած փայլուն անձնավորություններու սևամորդներուն չես տեսնար արջևի քիզեն գկալեն, մեկ հատ իրական բանը բացատրեմ, գրեսեմ Black Lives Matter, բոլոր աշխուժումներու մեջ ով երևացած է այս չափ տարիներ առաջի քիզի վրա, Jesse Jackson, Al Sharpton, ճիշտ է, Al Sharpton, ուր են ասում, ինչի համար մեջտեղ չի գան, որովհետև գիտեն, այս նախագահը իսկապես ռեյսիստ չէ, իրենք ադիկա գիտեն, ով հիմներ այս մնացած ինֆիլտրեյթ եղած կազմակերպությունները, Black Lives-ը Black Sever-ու համար չէ, Black Lives-ը սևամորդներուն ավելի ստրուգացնելու համար է, ես ադիկա բարձ ասեմ, սա իրենք կկատարեն, որ միջազգային թելադրանք, միջազգային սկզբունք, որովհետև միջազգային նկատի ունեք գլոբալիստական, գլոբալիստները շատ փոքր են, ովքեր են կանգնած այս ամեն ինչից, այսինքն պարզ է, չէ՞, որ ամեն ինչ սկսեց ժողովրդի մոտ այդ կադրերը, որ շրջանառվում էին այդ սևական կամ աֆրոամերիկացու խեղտելու այդ պահը, չէ՞, որոնք տեսել ենք, թե ինչպես էր սպիտակամորդ, ուրեմն ոստիկանը փորձում խեղտել, սպիտակամորդ ոստիկանը Սևամորդը սպանեց Օբամայի ժամանակ, չի տեսնանք այս բոլոր ամերիկայի դակնավը, չէ, ես ավելին կասեմ, օրինակ հիմա իմ մոտ թվեր կան, որ գներես Օբաման, որ դեմոկրատներու կով են, եւ շատնը թուլամորդ, գներեք համարձակությանս, հայերի կողմ են գկով ապանվի այսօր, թուլամորդ դկետ, ավելի շատ illegal-ներ դիպորտրավ, ավելի շատ ընտանիքներ փակնեց, իրեն գճանաչեին, նույնիսկ լատինոները գճանաչեին որպես chief deporter, այդ անունը դրել էին իրեն, ինչու հերու երթան, սո ասոնք ամեն ինչ ճշմարտություններ են, որ մենք մեր աչքի առջև գտեսնանք, որ բայց վերջի վերջով գա ուժը միացյալ նանգրու մեջ, որ չուզեր, որ
american turska այս occupation-ն եւ այստեղը մեծ hidden բادرազմ երթագոր իրար մեջ եւ այսօր ես կգնամ ասել նախագահ Թրամփը ոչ թե ասված է այս վերջի վերջո ես չեմ ասել ինքը ասված է մարդ է բայց մեջտեղի չերը որ ազատագրը իր երկիրը որը ոչ աբրեր ինքը իր երկիրն է իր նախահայրերուն իր հոր երկիրն է ասի ոչ ծնված մեծած է եւ հայրական բաբենական եկած են so pastoren այս բոլորը իմանալով սիրելի հարցագիծներ ինչպես կգնանք չի դեսնալ եւ դեմոկրատներու կամ լիբերալներու դեմոկրատներն ալ կրաված են ինֆիլտրեթ եղած են այսօր եթե ճիշտ ուզեք գիտալ այդ նույն դեմոկրատ կազմակերպությունը չէ հա առաջվա դեմոկրատ կազմակերպությունները հիմա ուզում են քաղաքական դիվիդենդներ շարել դրա մասին խոսենք քանի որ արժեվ ընտրություններ բայց ես ուզում եմ թվեր ասել ինտերնետում ես այդպես հետա փորձեցի գտնել թվեր թե որքան մարդիկ են զոհվել քաղաքացիներ ոստիկանների բռնությունների հետևանքով ուրեմն 2017-ից մինչև 2020 թվականը ամեն տարի ավելի շատ սպիտակամորթներ են ուրեմն ոստիկանության բռնության զոհ դարձել քան սևեր մոտարապես մի թիվ ասեմ ասենք 2017 թվականին որ դեռևս Օբաման էր 457 սպիտակամորթ 223 աֆրոամերիկացի, 179 ուրեմն հիսպանիկ եւ այլ ազգներ 44 եւ unknown, այսինքն դեռեւս չգիտեն ինչ ազգի է կամ ինչ ռասա է պատկանում 84։ Այս տարվա դրությամբ, հենց այս տարվա 6 ամիսների ընթացքում արդեն կա արձանագրված 42 սպիտակ, 31 սև, 13 ուրեմն հիսպանիկ, 3 այլ եւ 139 աննոն, այսինքն դեռ չի գիտեն։ Այսինքն բոլոր ցուցանիշներով այնպես չի որ ամբողջը ուղղված է սև ազգիներին, սև ամորտների նկատմամբ այդ ոստիկանական բռնությունները։ Իհարկե ես չեմ արդարացնում դա։ Ընդհանրապես մենք բոլորս պետք է ռասայական խտրականության դեմ ենք խոսել եւ խոսում ենք եւ կշարունակ ենք խոսել եւ ոստիկանական բռնությունների դեմ։ Բայց ինչու է հենց հատկապես սևերին այդքան զգացմունքային դրսևորում։ Եթե օրինակ սպիտակամորթ լիներ այդ երիտասարդը, որ խեղդվում էր ոստիկանի կողմից, կարծում եք այդքան մեծ ալիք կբարձրանար։ Ես չեմ կարծել, որ մեծ ալիք կբարձրանար, բայց ասի կա նորեն ասեմ, դիտավորյալ ռայդները, որ կարողանան Միացյալ Նահանգներու նախագահային եւ Միացյալ Նահանգներու այդ occupation-ը շարունակվի, ինչ որ իրենք միջև այսօր գնային որ, բայց ասեմ հարցումը հարցնեմ, COVID-19-ը ինչ եղավ։ Չէ որ մարդիկ իրար կոբիդի չկային, չէ որ պետք է մասկ հագվեին եւ հանգարժալի եթե դուրս գուկային, պիտի հիվանդանայինք, մերնեինք հարյուրավոր, միլիոնավոր մարդիկ։ Ինչ եղավ մի անգամից։ COVID-19-ի ժողովուրդը սկսավ արտննալ, որովհետեւ ռիսերչներ եղավ։ Եվ դեսան Bill Gates-ը, մնացած Dr. Fauci-ին, որ բոլորը միջազգայնականներն են, World Health Organization-ի միջոցով ուզեն որ ժողովրդին վակսինավորել եւ մերցնել ժողովրդին, depopulation-ն է միացյալները եւ ամեն աշխարհը անշուշտ է։ Եվ որ դեսան ժողովուրդը սկսավ արտնալ, խաղաղ ցույցերը սկսավ լինել։ Մեկադի եկավ գարձեմ մեր հետ մեկ անգամ գիշես, երկուսի մասը խոսենք։ So եւ դեսան որ ժողովուրդը արդեն չեն ուզեր որ այլևս դունը մնան, պետք է փանը ստեղծեին նորեն։ Ինչ էր ստեղծածը։ Իրավիճակ։ Ոչ թե միան ցույց։ Այստեղը պետք է ժողովուրդը եւ այդ դողները ամեն աշխարհը պետք է արտնա եւ դեսնա։ Երկու ամիս բիզնեսները փակեցին։ Մարտոց սնանգացուցին գրեթե։ Հիմա ի՞նչն է next step-ը, որ ժողովուրդը որ դուրս գուկագոր աշխատելու։ Բիլի այլես փածվիր, չէ՞, չէ՞թե բոլոր ժողովուրդը գործի բերերտան առանց իրավունքի։ Ինչ եղավ։ Ռայդները պետք է ստեղծեին, որ այդ աշխատող թասակարգի խանութները վարեին։ Դա ի՞նչ տեղում։ Մարտիկ որոնք եւ ասիկան նախապատրաստված էր գլենդելի համար։ Ես կարամ փաստերով խոսիմ, անցյալ գիրակի օրը նախապատրաստված էր գլենդելի համար։ Հարցակում գլենդելի։ Այո, այո, եւ հայ գազմագերբիչներու միջոց, հայ գազմագերբիչներու միջոցով, գազմագերբիչու չեմ ասել, որոնք պիտի ընդունեին քալու այս ռայդներն անելու։ Բայց շնորհակալություն մի քանի հոգի գլենդելի ներսեն, որոնք թատրեցուցին ասիկա, ուրիշ բաներ բերի չի փաստադրեմ այստեղը։ Բայց Բացնելու ողներ հիմա երբ պոլիսները գտնեցին։ Հենց հիմա մենք որ խոսում ենք գլենդելում կարծես թե մեծ երթե կամ ցույց է գնում։ Ո հիմա խոսում եմ այն վայրինա։ Քեզի ասեմ ինչ կտարնա որ այստեղը։ Ես փաստեր ունեմ, որոնք այս ցուցարանները ինչպես ցուրյո մեջ մտան, ցուցեն եկան
ավելեցին Սուրյան, այս ցուցարարները, որոնք կմտնան որ խանութներ, ասենք թբայկո գտնելու, պանել գտնելու, չէ՞։ Մարդիկ իրենց այդի գուզեն որ, որով երդասարդ երևին որ, այդին կփանագոր մեր երկրի օրեգան է, միշտ երկրում Վաշինգտոն ստեղ է, միշտ երկրում ուրիշ նա։ Դուրսից բերված մարդիկ։ Դուրսից բերված մարդիկ են, ինչ գնեն որ, այս խաղաղ ցուցարարները Կովերնին զենք տեսնված են ունիսկ, ադի ամորնան, ինչ գնեն որ, ինչ այս խաղաղ ցուցարարներու նպատակը երթալ, դեմոկրատիկը կծել եւ վտանգի տակ է այսօր Միացյալ Նահանգները, այս խաղաղ ցուցարարներու միջոցով։ Ինչս էլ է ոստիկանությունը իրենց արձակ զունգի կա, ինչս էլ է դիֆանդն է ոստիկանությունը, այսինքն նսեմացնելու քայլը, այո, նսեմացնելու քայլը, այսինքն ինչս էլ է, գներեք, ես դիֆանդային ֆինանսավորումը կրճատել 200 միլիոն կրճատել Լոս Անջելեսի քաղաքապետը կարծես այդ եւ այդ միջ չառնակվի եւ այսօր 3 Մինեապոլիսի պոլիս, մեյերը գարձեմ ելավ հայտարարել, չեմ գիտեր որ մեկներ մեզ կամ մեյերներ կամ ընտրությունները, որ պոլիս դիպարտմենտը պիտի գեցնեն, լման պիտի ազատվին պոլիսները իրենց կողմից։ Սա ինչո՞ւ պիտի կարողանի շփվելով բազմաթիվ սևականների հետ, բազմաթիվ սևականներ ասում են, որ Black Lives Matter-ը մեր հետ կապ չունի, մեզ շահագործում են, մեր թեման, մեր անձերով շահում են դիվիդենտներ ու ցույցի մեջ գտնվողները շատ անգամ սևականները ունեն, ում էին կոնֆլիկտ այն մարդկանց հետ, որ պահում էին սայները Black Lives Matter-ը։ Այո, մենք դեսել ենք կարդել Վաշինգտոն DC-ից եւ այլ։ Արդյոք ջան, մեկ հատ գրնամ համոզը։ Խնդրեմ։ Այս չափտարիներ, Բուշի ժամանակ, Օբամայի ժամանակ, տեսած ենք ռայդներու ժամանակ Լոս Անջելեսի, տեսած ենք սևամորտները կամ ձեզ ու դեն մերնին։ Միջև այսօր չէի տեսած, եւ այս նախագահի ժամանակ չէր այն ժամանակ, Թրամփի ժամանակ։ Նախագահը Մինեապոլիսի մեջ չէր, որ մարդը սպանն է։ Ճշմարտությունը դրա անվանական է, չէ՞։ Միջև այսօր չէի տեսած Վաշինգտոն DC-ի մեջ մտնան ջերմակդունը եւ նախագահային դանին բանկերի մեջ բահեն, որով իր կյանքը վտանգի տակ է, որովհետեւ մեկը սևամորտ մսպանված է, ինքը նույնիսկ կապ չունի այդ հետ։ Գցավին հասկացան, այսինքն ի՞նչ է դա։ Ինչ հեղաշրջման փորձ է արվում, ի՞նչ է արվում։ Շատ 100%-ով։ Այսօր Միացյալ Նահանգներում հեղաշրջում։ Մենք ասիկա պիտի տեսնանք միջև նոյեմբեր 3։ Այս ժամանակները պիտի անցնին։ Ժողովուրդը պետք է պատրաստ լինի։ Պիտի կա recession, պիտի կա depression։ Այս ժամանակներեն ասիկա որ, այո, գտեսնանք որ 40-50 միլիոն ժողովուրդ արդեն անկորս մնաց ասոր ժամանակ կոպետի նամակ։ Քանի կամպանիներ պիտի փակվին արդեն, դահայտարարությունները կա, ասիկա պիտի effect-ն է բոլոր էկոնոմիին։ Ես փարկ ուտամ ասո, որ այսօրվա նախակահը Թրամփն է, եթե այս ուրիշ նախակահը լար, երկիրը պիտի անցներ World Health Organization-ի ծերքի մեջ, World Health Organization-ը Bill Gates-ի միջոցով, ըսկիս պիտի գիշենք այդեր բոլոր պրոգրամը, պիտի դունը նստի 18 ամիս, այդեր չէ։ Եվ միջևոր չիպավորվի կամ վակսինի մեջ, Bill Gates-ի վակսինի մեջ, այդ վայրուսը հոն է, իսկապես, եվ եթե կսերդես, լավ կսերդես, անոնք որ իբր թե գունդունին որ ես նորեմ եմ ես կսեմ, փաստեն կսեմ, COVID-19-ը հոգս է ինձ համար, չեմ ավարտա։ Կեղծ է։ Կեղծ է։ Միջև այսօր ով որ COVID-19 ունենա, որ ոյո մեկ տեսակի վակսինեշներ արեն։ Երթանք 2009 թվականին, երբ որ N1H1-ի ֆլուն ելավ, Լոս Անջելեսի մեջ տակնապ, Օբաման մեջ տակնապներ անեց, Լոս Անջելեսի Մարտին Լութեր Քինգ հոսպիտալի մեջ 64 հոգի մահացավ, բայց վերջի կպաստվի գոր որ մեկ մարդի կան որ ուզեցին research են հերացայնեցին բժիշկներուն, բժիշկները իրենց այդ 64-ը N1H1-ի վակսին արերեին, այդ կեսվեց մահացան։ Պարոն Աջան, կներես Անուշաբան ջան, մի բան եմ ուզում ասել կապված COVID-19-ի եւ այս դեպքերի հետ զուգահեռներ տանելով ու դեմոկրատների հիպոկրատության մասն եմ ուզում խոսել, էլի։ Հիպոկրատ, այսինքն կախված իրավիճակից, թե իրենց ինչն է ձեռք տալիս։ Նույն այդ դեմոկրատ նահանգապետը, նույն այդ դեմոկրատ քաղաքապետը Լոս Անջելեսի ամիսներ շարունակ կոչ էին անում, մնացեք տանը, մնացեք տանը, դուրս մի եկեք, մասկահակեք, ես կարեք են արեք։ Եվ մինչև վերջերս եւ այստեղ ցույցեր էին գնում, Անուշավարը նկարել է, պարոն Հաճանը մասնակցել է ցույցերին,
Trump-ի կողմնակիցներն են հիմնականը, որ բացեք տնտեսությունը, մենք աշխատենք, որովհետև տանը նստելով ավելի շատ զոհեր կգտնեն, մեծացել են ինքնասպանությունների թիվը, ստրեսը իրաճո, overdose-ների, ընտանեկան բռնությունների եւ այլ եւ այլ։ Այսինքն դա ավելի վտանգավոր է, քան դուրս գալ աշխատել եւ զգուշավոր աշխատել երկե։ Այն ժամանակ մեղադրում էին այդ, ասենք մի 1000 հոգի մարդ էր ավակվել Լոս Անջելեսի քաղաքապետարանի դիմաց, որ սրանք բան են տարածում։ Ուրեմն ձեր տատերին եք սպանում, պապերին եք սպանում, եկեղեցիները փակել էին, եկեղեցի չի կարելի գնալ, գիտեք ինչ, մինչև հիմա փակ է, չէ՞, այսինքն պետք է զգուշ դրա բորդեր դրա բանակ ուզեք չէ։ Այո, այսինքն եկեղեցին էլ է սպանում, ուրեմն աշխատանքը սպանում է։ Հիմա, երբ որ այս ցույցերն են սկսել, որ հազարավոր մարդիկ փողոցում են, հարյուրավորները ձերբակալվում են նույն ավտոբուսով, տարվում են քցեր եւ 6 ժամ առնում են առանց մասկայի։ Նույն ուրեմն Լոս Անջելեսի քաղաքապետը առանց մասկայի մտնում է այդ մարդկանց մեջ ու բանը կոչ է անում Black Lives Matter եւ այլն, այսպես դեմոկրատական։ Ուրեմն ինքը պետք է թեստի երթա, ճիշտ է։ Ուրեմն, այո, ուրեմն պետք է գնա մի թեստի։ Չեն հավատար որովհետեւ։ Ու հիմա մոռացել են COVID-19-ի մասին։ Այսինքն երկու տարբերակը, կամ դա սուտ է, այդ COVID-19-ին, այսինքն այն ինչ որ դուք ասում եք մի շաբաթ առաջ, հիմա որ չեք ասում ու անում եք այլ բան, կամ դա սուտ է, ուրեմն եկեղեցի գնալը ավելի վտանգավոր է, քան ցույցի ելնելը, սա ինչ է նշանակում, սա նշանակում է, որ դեմոկրատները կամ խափում են մեզ, կամ ասենք իրանք հիպոկրատ են, բոլորը, նույն Ջո Բայդենը, որ այսօր Թրամփի դեմ թեկնածուն է դրել, 43 տարի Վաշինգտոնում է, չէ՞։ Ինչ էր երևի։ Ինչ արել ռասիզմը։ Այի համար ինչ էր։ Հիմա ինքը ասում է, պետք է ռասիզմը վերացնի։ 43 տարի դու Վաշինգտոնում ես եղբայր, վերացնի ինչ։ Ինչու ես հիմա ասում այդ մասին։ Ինչի մասն եմ ուզում ասել, սիրելի դիտողներ, մի քիչ այդպես էմոցիոնալ ստացվել, բայց համաձայն եմ պարոն Հաճյանի հետ, դեմոկրատները այսօր ամենավտանգավոր, ուրեմն ուժն են այստեղ եւ իրանք հիպոկրատության մեզ բաղ, նույն քաղաքապետը, նույն նահանգապետը, նույն Ջո Բայդեն, նույն Հիլարի Քլինթոնը, նույն սորոսական այդ ամբողջ ցանցը, որ աշխատում է այսօր Թրամփի դեմ եւ երկրի դեմ, իրանց նպատակովն է ոչնչացնել տնտեսությունը, մարդկանց կախվածության մեջ գցել, վախի մեջ պահել, բայց ո՞րն է նպատակը, ես դա եմ ուզում ասել։ Ես մեկ բան ասեմ, երկու խոսք ուզեմ ասել, շատ կարեւոր։ Այդ երկու շաբաթ առաջ Ջո Բայդենը Սևամորտի մսավ Թուն Սևչես հետ այն ժամարջես դու։ Չէ՞։ Եվ սկսավ իր ռեյտինգի իջնալ, հանգազարի այդ Սևամորտի մրցույթին, որ մի անգամ էլ սկսին ասպանը։ Կաբունի մի քուցե։ Բայց անցնին այդ գերին, որ սկսավ ասրայները Մինեապոլիսի մեջ։ Ժողովուրդը ոտքի կանգնած police station-ի առջև։ Մի քուցե մի քանի հատ քար գնա դեին որ police station-ի վրա։ Ոևը մեկ դուն չէին ավիրել, որ ոյ մեկ գրակ չէին վարել, որ ոյ մեկ պոլիս օտո չէին վարել, որ հանգարձակի միաստավորություն ջերմագամորդ, մասկա հակած, սև եւ կկալե որ փածոտին, ցերեգոտին, անանսվեգոտին, սև ամբրելայով։ Ամբրելայի մասին ցեզի փասադրեմ, նույն ամբրելան, նույն սև հագնող անստավորությունը, ոչ թե նույն ցևի, եւ որ Տեքսասի մեջ կքշեր որ ինքնաշարժը Ջոն Քենեդի Թիմացը սև ամբրելա փարսացվեցավ եւ նույն վարյանին կրակեցին եւ մերցցին նախակային։ Այսինքն դա ինչ է, ազդանշան է։ Սա տերորիզմի նշան է, որ երկիրը պիտի վարենք։ Սա սկսպան միջազգայնականներու, գլոբալիստներու, իլյումինատներու տերորիզմի նշան է, որովհետեւ այսօր մեծ պայքար մը գա։ Իրենց ցերքեն պիտի երթա ամերիկան Federal Reserve-ը գմերնի գոր։ Պիտի դառնա ոսկու, ադիգամեկը չի խոսի գոր։ Դրանը մի դառնա coin, որում backing-ն է digital coin-ը, այսինքն որում backing-ն է ոսկին եւ արծաթը, մանավանդ ոսկին։ So, ադիկա մեկը չի խոսի գոր, չեն ուզել որ տարածեն։ Երկրորդը սիրե Արթուր ջան, շատ կարեւոր է որ լավ դեսնան։ Մտան մոնումենտները քարոքանտրին Washington-ի եկեղեցին վառեցին։ Եկեղեցին վառեցին։ Երկրորդ, իդեպ հայկական խաչքարներ են Կոլորադոյի։ Այո, Կոլորադոյի մեջ մեր հայերը այստեղը գսենք որ Black Lives-ի օկտագար դարձեք, Black Lives եւ Antifa-ն, ես չեմ հասկանար որ քացին մեր հուշարձանը քարոքանտրին Կոլորադոյի մեջ։ Այսինքն վերջնա մենք խոսիկ նեմեզի ռեյսիստ գսենք որ հետաքրքիր է ասիկա։ Անդրաանփանական, բայց երբ որ մտան Washington Memorial-ը, Washington DC-ի հիշատակական դերերը, մտան 20 վարը, գրիֆիտիներն են, հայուել նախակային
Եվ որ նախակա օրդերը ա որ Federal Government-ի National Guard-ը բահվի 3 փլոսին գելեգսը ինչ իրավունքով Federal Government-ի military-ին դրեր այնտեղը։ Դեսակուր գերտագորած է։ Ես կարդում եմ, թե Women Democrat Պաշտոնյա հիմա ոնը չեմ հիշում, մեկնաբանությունը եկեղեցին այրելու խանութների ջարդու փշերով թալանի մասին, ասում է դա անկարգություն չէ, այն ինչ որ այսինքն վայրենություն չի։ Դա նորմալ բան է։ Չէ, ասում է, եթե մի բան կարելի է վերականգնել, դա բռնություն չի։ Այո, հասկանում եք, իրանք արդարացնում են այն ամեն ինչ, ինչ որ կատարում։ Ընդ որում, եթե իրենք, այսպես ասենք, բողոքում են անարդարության դեմ, սուպեր հարուստ, ոմանք սուպեր հարուստ են, ոմանք շատ աղքատ, ապա իրենք ոչնչացնում են փոքր բիզնեսը, չէ՞, փոքր խանութներ եւ այլ եւ այլ։ Իդեպ, հիմա ուզում ձեզ հարցնել ավելացնելու բան։ Ավելացնելու բան, որ այդ ցույցերը անցնում են հակառասիստական, այդ ցույցերից երկրորդ օրվանից կար ուժեղ պրովոկացիաներ իդեպ ռասիստական, նույն Beverly Hills-ը, որ կարանք տեսնենք, դա հայերների թաղամասն է եւ ամբողջ Beverly Hills-ը գրված էր Freedom Palestine, No Israel։ Նույն ամենտեղ, որտեղ որ թաղամասերում այն ազգն է ապրում, այդ ազգերի դեմ սկսում են ոնց որ սադրանքներ, ոնց որ մարդկանց տարբեր համայնքներից, տարբեր գավառներից գրգռցնում են իրար դեմ, եթե ցույցը անցնում է ոստիկանության բռնի ուժի դեմ, խենգրում նույն այդ անտիֆան կամ Black Lives Matter, Freedom, Palestine. Կամ Թրամփի դեմ է, այսպես ասեմ։ Միան Թրամփի դեմ չէ։ Նույն ձևի հայկական վիդեո կար, ես կորցուցի այդ վիդեոն, իրենք հանեցին ավելի ճիշտ Facebook-ը հանեց։ Վիդեո կար White House-ին մեկ կողմը վարկանական դաջը նեջվեց այդ։ Միշկոմը իսլամները White House-ին գահային որ նամազ գնային որ եւ ասեն ցեզի պիտի քանդեն։ Վիդեոն վարկանական հանեցին։ Վարկանական։ Ոստեղը ոստեղը շատ մեծ պայքար գերտագոր միացյալ նահանգներու ինքնության թեմ, միաց քոյության թեմ, եւ եթե ճշտամին հաղթես հանգարց, հոս ապրելիք դեր բրի չլ այլը, սա լավ թող գիտնա։ Մեր ժողովուրդը լավ թող գիտնա եւ գովնակցություն չառնեն աս դեմոկրատ կոչեցյաններ ունեն։ Հոս շատ վատ բի լա եթե բարդվի նախակահը։ Ասեմ ինչի համար։ Բիդի փերեն նորեն մենդատորի վակսինեյշնը դնեն։ Contract tracing-ը բի դնեն։ Ուժով մեզի կոնտրոլ բերեն 6 ֆիթը ամեն ինչը, որովհետև հիմա կպարտվին, որ աս քեյասը հանեցին։ Երթակն է, իդ մեկ երկու ամիս նախական էր պայքարող ասա, որ չեմ ընդունել որ ասում։ Նախական էր World Health Organization-ը ասա, որ միջի աշխատիմ ցեզ հետ։ Չէ, մենք մերինը մենք ստեղծել։ Դրան հետևեցին այս ցույցերը։ Այո։ Նաև հայերի նկատմամբ կարծես թե այդպիսի ուրեմն հայերին իրար դեմ հանելու փորձ արվեց, ես կուզեի դրա մասին խոսեմ։ Կար այն տեսանյութը, որ հրապարակվեց, Սևամորթ մի երիտասարդ բողոքում է, որ իրեն հայերը ծեծել են, եւ ամբողջ սոցիալական ցանցերով տարածվում էր, որ տալիս էր հասցե, որ բոլորին կոչ է անում, որ եկեք այս բիզնեսի հետ նանից այդ մոտ արեք։ Հայեր են ասել, որ հայեր են դեր։ Հայեր են ասել, որ եկեք վրան հարցակեք եւ հայերի վրա հարցակեք։ Եվ տարածողների մեջ տեսանք հայեր, որ հայերը հենց տարածում են այդ պրովոկանավորները այդ պրոջեկտի։ Հովանավորները ացեվամորտին հայկական խումբեր, որ քեզ աչք քեզ իղել գեծ։ Բայց դա կեղծ է, չէ՞, ուզում եմ դրա մասին պատմել։ Այո, ինքը ծես չեր գրած, երեսի վրա հետքեր չի գար, ցերքի վրա հետքեր չի գար, սուտ բան է եւ գուզեր որ շարունակեն։ Չի միջամտենն է եւ բոլոր հայերով չի միջամտություն չլան, այսօր շատ ուրախավոր բաներ մի դես սպասվել։ Եվ որ ինքը այդ վիդեոն լավ ինձ մեկ ընկեր ունի մղրեց, նայեցա վիդեոն, ասի առաջի this is a stage, ես չէի գիտեն ինչ գայ դեպը, որով ձեզ ուտելու թեմ չուներ։ Նա ասում է, որ ես աշխատում եմ հայ երեք հայեր վրա բիզնեսում, ինչպես որ մի քանի տարիներ առաջ սուտ մարդ մի լավ Սանտա Մոնիկայի վրա ասավ, գեյմի լավ ասավ, որ ին վրա հարցակեցան հայերը, վերջը սուտ եղավ։ Նայ։ Մեր նա հաշվում է։ Շատ ակտիվ տարանցում է այսպես ձևի դեզինֆորմացիաներ, ոնց որ տարբեր ազգեր են Լոս Անջելեսում ապրում, ամեն մի ազգը տարբեր ձևի փորձում են սադրել նույն ջհուդներին, Freedom Palestine-ով, նույն հայերին, հիմա սրում են սևականներին եւ հայերին։ Այսինքն որ կան քաոս, այնքան քաոս։ Քաոսը փաստվեց, հա։ Control chaos and all this. Order of chaos. Hegelian dialectic. Right. So where's the pastivets, հա։ Մի անգամ ինձ նամակ գրեցավ, քույրիկ անունով գազմագերբություն մը հայկական, քույրիկ, այո, ցեզ դվիզը, sisters, այո,
որոնք հայկական liberal, extreme liberal խմբեր են, իբրև թե Սորոսի կողմից ֆինանսավորված հավանաբար։ Այո, Antifa հայկական, այդ 5000 թե 500 կազմակերպություն կա, որ Սորոսի գրասենյակների կողմից է ֆինանսավորված։ Սո պաստորեն հասիվ այս մարդու հայտարարություն եղավ, սկսան post-ը նրան ամենտեղ, այս մարդու հայտարարությունը տարածեց KTLA, CNN ամեն լուրեր, որ ժողովուրդը տեսնա, որ հայերը ռեյսիստ են, հայերն են զոհ։ Եվ տարածում էին հայկական խնբեր դա, որ հայերը ռեյսիստ են։ Պաստորները հայերին օգտագործում են հայերի բիզնեսների դեմ։ Եվ հիմա քիզի, այսինքն հայերի դեմ։ Եվ որ ադիկա միջամտեցին կեցուցի վիդեո մնալերի, որ մի հավալագածոց, հիմա ասես վերջը 20 ինձ հավիել ռեյսիստ էսին, այսինքն ինչի ռեյսիստ են, որով ցույց տվին, որ խավի ժողովուրդը ռեյսիզմը։ Ես կցուցադրեմ այդ կադրերը, կտեսնեն։ And today, June 3rd, 2020, between the time of 2:30 and 4, I was assaulted, brutally assaulted and jumped by three Armenians who are not only my co-workers, but they were my managers. This happened at my workplace. I'm technically currently still on the clock still because I was not able to clock out. I'm calling for support from all my brothers and sisters. The address is 545 West Avenue 26. The business name is The Novel Remodeling. It is a telemarketing company. Armenians, we're trying to actually understand what's going on here. Like, we are not against any black person at all. And I just want you to, yeah, and Armenians support black people. Like, we are number one supporters. So maybe he got terminated. That's why he's just making this video. Is the exactly? I that's see. Exactly what happened. So is, are the owners? Are the owners Armenians? Yes. That's why he's doing that. Okay. So thank I just you love so much. Yeah. So. And we will definitely my name is Ashley. You're more than welcome to call me anytime. I just want to like understand clearly that no Armenian, three Armenians ever beat this guy Lester up, correct? No. Perfect. And Gloria was your name, right? You're the supervisor. Yes. Thank you so thanks much. For your help. I really appreciate thank you guys. It. God bless you. You bye-bye. Too. Bye. Bye-bye. Կոչեր եղան, որ հայերը կանգնեն տեր իրենց բիզնեսների, շատ հայերը ցավոքի, որ լեբրալ դաշտից է, կոչ էին անում այդ հայերը թող բիզնեսները թողնեն միանան ժողովրդին, ծունգի գանք ցավոքի դա ասում էին, շատ հայտնի մեր հայ ակտիվիստները նույն Երևանից զանգահարում են, ասում են խի են հայերը բիզնեսները ընդ ես տեսա որ ամերիկայի միացյալ նահանգների դեսպանատան առաջ ուրեմն ցույց են անում հայաստանցիները Black Lives for Black Lives, այդպես Armenians for Black Lives. Ասեմ ամբողջ we are for all lives, right? All lives. Ասենք դա կա, չէ, երբ որ ասում են all lives matter, անմիջապես ոխանական ամերիկյան դեսպանատան արչև եւ ուրիշ դեսպանատաններուն արչև, որոնք գզինեն Ադրբեջանը, երթան բաստարներ բռնեն, որ Armenians soldiers live matter at Artsakh, կացեր են հոստերից հոն 6000 մայլ հեռու, որ լուրջ ունին ինչ կթարնագոր, ֆինանսավորված միջազգայնականություն կկարողեն գոր։ Սա մեր երկրի, եթե մեր կառավարությունը իսկապես կառավարություն է գներեք, մեր երկրի ներքի վտանգությունն է։ Սա national security-ի վտանգ է։ Ուրեմն այնտեղը մտած են infiltrate եղած են թշնամիներ, որովհետև գուզեն որ դեստալ borderless society, ինչու՞մ պանտուրկիզմը եւ Թուրքիերը եւ Ադրբեջանցիները ոչ մեկ ժամանակ ուզեն հարցակել Հայաստանի վրա։ Բայց մեզ գսորվեցնեն որ tolerance։ Իրենք tolerance չունեն բայց։ Այսինքն արդեն հոգեբանական պայքար է մեր վրա շատ մեծ։ Եվ անոնք որ այդ ցույցերը գնեն, պետք է ստուգվին ովքեր են։ Պետք է ստուգվին որտեղ են ֆինանսավորություններ գարնեն գոր։ Գիտեք, խաղաղ ցույցերը օրինակ 3 խաղաղ էին ցույցերը եւ որևիցե ավիրվածություն Հալան եւ այլ տեղը չունեցան դա եւ կանխարկում էին ցուցարարները հալան։ Բայց ինչի համար երեք Արթուր ջան, ինչի համար երեք խաղային։ Որտեղ նացիոնալ ուրեմն ազգային գվարդիան է այստեղ վախ։ Որովհետեւ նախակա ասավ, եթե շարունակեք, ես ամերիկյան միլիտարի մի տնեմ։ Հիմա խաղը խաղան որ։ Հիմա խաղ պիտի խաղան։ Հիմա ביլիսեն, օ մենք խաղաց ցուցարարներ ենք, բայց խաղաց ցուցարար չի գա։ Նախակա չես արկած ասի գա։ Նախակային առաջ կարա ռեսիզմը։
Նախագահը ինչ խոզում է ասվեսիզմի։ Չէ, նախագահը, ասեմ ձեզ, անկախ նրանից թե սիրում եք թե հատում եք Թրամփին, բայց 3.5 տարվա ընթացքում ավելի շատ բան է արել նույն ուրեմն աֆրոամերիկացիների համայնքի համար, քան օրինակ Ջո Բայդենը 34 տարվա մեջ։ Բայց միան 3.5 տարի ինչու՞ գսես, որ Արթուր ջան։ Ես նկատում եմ նախագահի Սևամորներուն University-ին ամենամեծ donation-ը ինքը էր։ Այո։ Միջև այսօր ամենամեծ Սևամորդ ատլետներուն donation fund-ը ինքը էր, երևի ինքը կանգնած է։ Մեզ Սևամորդ բաքսերներ կան, որ իրեն մոդիկ բարեկամ են, ես գիտեմ ալիգա։ Այո։ Holyfield-ը օրնակ եմակ։ Մոդիկ բարեկամներ են, ընկերներ են։ Սևամորդներն առաջ որ նախակալ լա մեծ ուորդներ արել է, որ իրենց community-ին գոգնեն, որ եւ քիչ մարաչսի, եթե իսկապես ինքը racist էր, առաջինը պիտի տեսնայեք Jesse Jackson-ը արջև են գալու։ Այո։ Փուն Սևամորդներու ղեկավարները գիտեն ով է racist եղել չէ։ Ադորաբար Փերանին չեն բանալ որ, բայց պետք է սկսին բանալ, այդա հանցանք է։ Պետք է ասեմ որ այս մարդը մեզի օգնած է, այս նախակալը մեր ժողովրդին օգնած է եւ ոչ թե ադած է։ Այո։ Բայց դեմոկրատ liberal կազմակերպությունները ուզեն որ վարձարներ աստախակային, որ մեր անկախությունը մեր ցերկեն առնեն։ Ամփոփենք, ուզում եմ ասենք, որ մեր հաղորդման առնվեց, նաև համաձայնեմ, համոզված եմ դուք եք համաձայն, որ մենք ոչ թե մարդու իրավունքների դեմ ենք եւ այլ մարդու իրավունքների պաշտպան չեն, մենք մարդու իրավունքների պաշտպանության կողմնակիցներ ենք, ռասիզմի դեմ ենք, բռնությունների դեմ ենք, չէ՞, այդպես ասենք։ Բայց այն ինչ որ կատարվում է այսօր, մենք տեսնում ենք, դա կապ չունի Ջորջ Ֆլոյդի հետ, կապ չունի ռասիզմի հետ, կապ չունի մարդու իրավունքների հետ։ Դա ընդամենը քաղաքական խաղ է, որը դեմոկրատները փորձում են օգտվել այս իրավիճակից, քանի որ նոյեմբեր ամսին նախագահական ընտրություններ են տեղի ունենում, որտեղ Սլիփի Ջո Բայդենը, այդպես ասում չէ, Թրամփը քնած Ջո Բայդենը որևիցե շանս չունի հաղթելու այն նախագահին, որոնք որը որ ընտրվել է հենց ժողովրդի կողմից, հենց ջարդելով establishment-ին, ամբողջ պետական համակարգը աշխատում էր Թրամփի դեմ, այդ դեմոկրատական պետական, բայց ինքը ջարդու խորդ արեց Հիլերի Քլինթոնին եւ մնացած ուրեմն հիպոկրատներին, հիմա փորձում են այս ալիքը օգտագործել ուրեմն ինչի դեմ racist արկելու։ Այո, այսինքն բաժանել սևեր սպիտակներ, հայեր, վրացիներ, չգիտեմ թուրքեր, Իսրայել, Պաղեստին, ինչքան հակասություններ կա, փորձում են առաջ բերել, որպեսզի քաոսի վերածեն երկիրը եւ գլոբալիստական օրակարգ է։ Ես կիսում եմ, պարոն, շատերն ասում են դու conspiracy theorist եք, ասենք դավադրապաշտ եք, գիտեք, երբ որ ճշմարտությունն ես ասում, որպեսզի արժեզրկեն ճշմարտությունը, ասում են դավադրապաշտ ես դու։ Իհարկե կան դավադրապաշտերը, օրինակ ասում են, որ այսօր երազումս տեսա բան, ուրեմն վաղը աշխարհը կործանվելու է։ Դա դրամասին չի խոսքը, բայց կան փաստեր։ Սա analysis-ը ասի դա։ Այո։ Կան փաստեր, կա գլոբալիզմ եւ կա նացիոնալ տնտեսություն։ Թրամփը ինչ է ուզում, ուզում է ազգային պետություն ստեղծել, որը գլոբալիզմի թիմի ճշնամին է։ Ու մեր երկրում էլ, եթե մարդիկ ասում են, որ Թրամփը լավ գործեր կարող է անել, ես չեմ հավատա։ Ներողություն։ Ջորջ Սորոսը, գլոբալիստները կարող են ազգային լավ գործեր անել, ես դրան չեմ հավատում։ Չէ, ու բարձրապես չեմ հավատում։ Գլոբալիզմը եւ ազգային պետությունը իրար հակասում են եւ այսօր այն ինչ որ կատարվում է Միացյալ Նահանգներում, որևիցե առնչություն չունի մարդու իրավունքների հետ։ Դա ուղիղ կապ ունի ուրեմն ընտրությունների հետ, ընտրությունների հետ։ Այո։ Եվ պարոն Հաճյանն էլ փաստորեն ավելի այդպես ինֆորմացիա ասած, որ շրջում են տեղեկություններ, որ փորձում են հեղաշրջում, նույնիսկ մինչև ընտրություններ հեղաշրջում անել Միացյալ Նահանգներում, ցերելի հայրենակիցներ եղեք զգուշ եւ այսքանով ավարտեն, խնդրեմ ամփոփենք եւ ես ուղղակի ռեսիզմի մասին ասեմ, ես տարիներ ապրած եմ Թուրսերը, մինչև 1988-ը ես օտար նահանգների մեջ ապրած եմ, ունեցած եմ Սևամորդ ընկերներ, ընկերուներ, որևէ մեկ ադելություն չի եղած։ Եվ անշուշտ է rehabilitation center-ից մեջ հայրավոր սևամորդներ ունեցած եմ, անխտրաբար եւ օգտակար դարձած եմ, որոնք դրագիտակ էին։ Chaplain-ը եղած եմ, overseer եղած եմ chaplain, որպես LA County Jail-ի, որոնք ա սևամորդ արաբ, թուրք, ամեն ինչ։ Արա ոեւ մեկի դեմ բամը չեմ մրած, բայց եթե որ գուկա racism-ը իրենց կողմ են, պետք է ադիկ ասվի, պետք է ադիկ ճշմարտությունը խոսի։ Չէ, պարզապես ռեսիզմը օգտագործվում է քաղաքական նպատակով։ Դա իրենց այսօրվա իրենց խորձը ռեսիզմն է։ Մենք ով որ աս
Ձեռնարկությունների դեմ իհարկե բնականաբար չենք, մենք էլ ենք փոքրամասնություն, եւ անկեղծ ասեմ, ես ինքս հանդիպել եմ ռասիզմի։ Օրինակ ինձ ասում են գնա քո երկիրը, ես այդ մարդուն ասացի, քան որ բիզնես հարաբերություններ, ես հաղթում եմ իրեն, ինքը ասաց գնա քո երկիրը ինձ։ Ես ասացի, դու ես եկել, քո սա քո երկիրը չի, եթե տոհմածառդ լավն ես, մի օր էլ քո պապն է եկել կամ մերը, երբ չգիտես։ Մի խոսքով դա կա, բայց չեմ կարծում, թե դա է հիմնական խնդիրը։ Հիմնական խնդիրը գիտեք որն է, որից շեղում են, որ ինչպես է ստացվում, որ 5 հոգի Bill Gates-ը, Warren Buffett-ը, Jeff Bezos-ը եւս Mark Zuckerberg-ը 2 ամսվա ընթացքում այս պանդեմիայի 240 միլիարդ դոլարով հարստացրեցին ես բյուջեն, մարդիկ այն դեպքում, երբ որ ասենք մարդիկ սողամահ են լինում, այդ դա է, սրանից են շեղում իրականում։ Դա մեկ հատ բան ասեմ, եթե կարելի։ Սա է խնդիրը, ոչ թե ռասայական, ռասայական։ Քարերը որ գփերեն որ ծրակներով միանգամից գերեւի գոր, որ ու անունը Acme։ Այո, BRICS։ Acme BRICS որուն դպատկանի։ Միջև մարդի 17-ը Bill Gates-ը board member Acme BRICS-ի last year-ը ասել։ Եվ հրաժարեցավ։ Եվ որ COVID-19-ը ով է ֆինանսավորը գոր ուրեմն Acme BRICS-ը, որ ինքը այդ board member-ներ որտեղ են գուկան որ մեկատ connection-ը նային։ Այդ բրիկն է ուղղակի, երբ որ գտեստակ որ պալետներով գուկան որ եւ գնելվի որ մեջտեղը որ մարդիկը սկսին քարնել out of nowhere, եւ police department-ի մի քանի օր դրա ցույցերի ընթացքում։ Այո, այո, բրիկները այդ բրիկներն են, որ ցուցեն գուկան որ այդ եւ պալետներով գբերեն գտնեն որ անդեր որ ժողովուրդ եւ օնքը ստացի չի դա։ Եվ գգդրեն գարդեն որ խանութները at Acme Brick-ը at board-ի վրա Bill Gates-ն էր միջև մարդի 17-ը այս տարի նոր հրաժարեցավ, որովհետև գուզեր որ աս վակսինացիաները մենդատորի երևեն էր տալ, բայց երբ որ գծախողի գոր եւ իր COVID-19-ը գծախողի գոր, որովհետև կա նախակամը միջազգայնական World Government-ի թեմը, այն ժամանակ ինչ միտնեն riot-ներ, քեասներ բիզնեսը։ Եվ երբեք չի զարմանալ, մի անգամ էլ իմաստ սուտ դվյաներ անեն, ասեն որ oops, spike եղավ, 15000 20 հոգի մի անգամ էլ հիվանդացավ։ Եվ նորեն lockdown ունեն, որովհետև ասրահետներն ա միջի աճողին։ Այնպես որ սիրելի հայ դեմոկրատներ, միացյալ նահանգների, ձեզ կոչ ենք անում չմանիպուլյացնել, մանիպուլյացիայի չենթարկել, մեր ուղեղները չլվալ եւ չասել, որ սա մարդու իրավունքների պայքար է, դուք ձեր օրակարգն ունեք, բայց գիտեք մարդկանց խափել չի կարելի։ Այսքանը։ Ես ռապակցում եմ, իմ կարծիքը նաեւ որ նախարաջինը հայերը պիտի չտրվեն սադրանքների, պահպանեն չեզոքություն եւ դա ասված ամեն ինչ բարով վերայիչան է, որ Black Lives Matter-ը եւ անաթիֆան ես եղնելով դեմոկրատ ասում եմ, որ դա պիտի ճանաչվեն տերորիստական ահաբեկչական կազմակերպություններ եւ ամբողջ ձեւի անտիֆայի եւ Black Matter-ի ղեկավարությունը պիտի գրի հիստ պատասխան government-ի դեմ։ Ինչեւ սմա դա շատ խիստ ասացիր։ Եղնելով ես դեմոկրատների դաշտից ներկայացուցիչ։ Բայց նախագահը հայտարարեց, that's a major anti-fan որպես թե ավելացնեմ, կգնեմ Սորոսի կողմից հովանավորվող երկու կազմակերպություններ, որոնք անում են այս ամեն ինչ։ Եվ anti-fan ամբողջ աշխարհում որտեղ կան իրենց ֆիլիալները, զբաղած են նույն բաներով, որը մենք տեսանք այս քանի օրը Los Angeles-ում։ Շատ շնորհակալություն հետաքրքրելուց համար, մենք կլինենք կապի մեջ, դες կտեղեկացնենք սիրելի դիտողներ, մենք որևէ կուսակցություն չենք պատկանում, որևիցե քաղաքական խաղեր չենք անում, ինչպես հայ դեմոկրատները փորձում են հայերին իրար մեջ դեմ հանել կամ չպաշտպանել հայկական բիզնեսներին, մենք հետևում ենք իրադարձությունների եւ դες կտեղեկացնենք առայժմ, կհանդիպենք։
Hacemos frenos, hacemos transmisiones, hacemos todo lo que se ocupe de reparar los vehículos. Puedes preguntar por Samuel a la área 818-7678-001. Welcome to Best Body Auto Mechanic Shop. 24-hour service, Monday to Sunday, 7 days a week. We offer full brake jobs, charger jobs, transmission service, tow truck service, you name it. Ask for Sam, 818-767-8001, and they'll take care of you.